Գլխավոր իրադարձությունների զարգացմանը շարունակում ենք հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում բարի լույս տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը Հայաստանի շուրջ վերջին զարգացումները կքննարկեմ վելուցաբան Արմեն Չիբուխչյանի հետ, որը միացել է Միացյալ Նահանգներից. Նախ փողջունում եմ ձեզ եւ ձեր հետևորդներին, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տեսեք, ի սկզբանե անընդհատ այսինքն վստահաբար մենք պնդում ենք, որ Թուրքիան Ադրբեջանի մեծ եղբայրն է։ Իրականում դա այդպես չէ։ Եվ հենց գիտեք, երբ որ արդեն մենք անում ենք սխալ պնդում, ի սկզբանե մենք արդեն հետագա վերլուծությունը կամ հետագա իրադրությունների դիտարկումը չենք կարող անել ճշգրիտ, որովհետև եթե ի սկզբանե բազային հանգամանքը մենք սխալ ենք դիտարկում, կամ առնվազն ոչ թե սխալ կամ ոչ այդքան էլ կորեկտ, հետևաբար լինելու է նաև վերլուծության շղթայական սխալներ։ Ուրեմն իրավիճակը հասկանալու համար պետք է գիտակցել, որ Ադրբեջանը տարիներ շարունակ որպես մեծ եղբայր ընդունել է ոչ թե Թուրքիային, այլ Ռուսաստանը։ Որովհետև անգամ ինձ օրինակ այդ հարցը հետաքրքրեց, և ես ինքս զրուցեցի ադրբեջանցի նաև այսպես օպոզիցիոներ Ալիևի ռեժիմից փախած գործիչներից մեկի հետ, որից հենց հետա ինձ զրուցել, նաև անձնական զրույցը, նաև չգիտեմ եթերային զրույցը բերեց են եզրակացության, որ ընդհանրապես Ադրբեջանը շատ ավելի մեծ կախվածություն ունի ադրբեջանական ռեժիմը Ռուսաստանից, քան Թուրքիայից։ Եվ ավելին ասեմ, ըստ էության Թուրքիան ոչ թե Ադրբեջանի մեծ եղբայրն է, այլ Թուրքիան Ադրբեջանը օգտագործում է Թուրքիային իրեն հարմար ժամանակ, իր հարմար ձևերով, օգտվելով առիթից, որ Թուրքիան տարածաշրջանում ունի շահեր, և Թուրքիան այս առումով կարծես նաև աշխատում է շատ զգուշ ու այսպես կորեկտ պահել իրեն Ադրբեջանի հետ, որպեսզի էլ ավելի չթույլ տա Ադրբեջանի մերձեցումը Ռուսաստանի հետ, հա։ Ինչ վերաբերում է երկրաշարժի այսպես ազդեցությանը, տեսեք, անգամ ես ձեզ մի հետաքրքիր օրինակ էլ բերեմ, որը հերքել հնարավոր չի։ 2020 թվականի 44-րդ պատերազմից հետո ըստ էության գլխավոր այսպես շահառուն հաղթանակի Ադրբեջանն էին և Ռուսաստանը։ Դուք հիշում եք, որ երկու պատերազմից հետո խոսվում էր, որ Թուրքիան մտադիր է անգամ զորամիավորում տեղադրել Բաքվում, թուրքերը պատրաստակամություն հայտնեցին, անգամ որոշակի քանակի զորքեր ի սկզբանե տեղակայված էին Ադրբեջանում, որից Ալիևը շատ արագ ազատվեց, ստեղծեցին մի մոնիթորինգային խումբ, որն էլ շատ արագ վերածվեց նարդի խաղացողների ակումբի։ Հասկանում եք, այսինքն գլոբալ Թուրքիան պատերազմից հետո դուրս մղվեց տարածաշրջանին գործընթացներից, ոչ թե ամբողջությամբ, բնականաբար Ռուսաստանը չէր, Թուրքիան ինչով էր շատ ավելի հանգիստ, որտեղ Թուրքիան հասկանում էր, որ գնալով մեծանալու է Ռուսաստանի կախվածությունը հենց Թուրքիայից, դրա համար իրենց տվեցին այսպես դերակատարություն, և եթե դուք հիշում եք, ցանկացած հանդիպումից, ցանկացած որոշումից հետո ընդհանրապես զանգում էին Պուտինը և Ալիևը, տեղեկացնում էին Էրդողանին, այսպես հարգանքի նշան ցուցաբերելով, թե ինչ են խոսած, ինչը տեղի ունեցել, Թուրքիայի կարծիքն են հարցրել, հետաքրքրվել են և վերջ։ Այսինքն մեծ հաշվով գետնի վրա շահառուները Ադրբեջանն էին և Ռուսաստանը, և սա կարծում եմ հերքել հնարավոր չի։ Փաստացի այսօր առավել քան երբևէ, պարոն Չիբուխչյան, Ռուսաստանի և Ադրբեջանի շահերը համընկնում են, և այս ֆոնին եկեք դիտարկենք երեք Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանի հայտարարությունները, այդ թվում կապված Եվրամիության քաղաքացիական առաքելության հետ, ինչպիսի մեծ արձագանք և աղմուկ բարձրացրին։ Դուք շատ ճիշտ օրինակ բերեցիք, շատ տեղին հատվածում մեր խոսակցության, շատ ճիշտ, որպեսզի էլ ավելի պատկերացնենք իրավիճակը, բայց դուք նաև վստահ եմ գիտեք, որ այդ հայտարարությունը հետևեց Լավրովի հայտարարությանը, որը նույնպես մեծ աղմուկ բարձրացրեց մի քանի օր առաջ։ Սրանք, ի դեպ, Հայաստանի քաղաքական դաշտում մեծ աղմուկ բարձրացրեցին, բայց ցավոք սրտի, եկրկին իմ իհարկե տպավորությամբ, մեկնաբանությունները
Եսպես 100% ճշգրիտ չէին, հա? Իհարկե ես բոլորը չեմ լսել, բայց ինչ որ ես լսել եմ, համենայն դեպս իմ տպավորությամբ մեկնաբանությունները 100% ճշգրիտ չէին։ Ինչու? Որովհետև իմ տպավորությամբ եւ նաեւ այդ կարծիքը ես արտահայտել եմ, Թուրքիա իրականում Ռուսաստանի պանիկայի կամ այսպես ասած այս կոշտը կամ հիստերիկ արձագանքի պատճառը դա այն է, որ Ռուսաստանը սկսում է կասկածել, որ Ադրբեջանը հետևում է իրենց պայմանավորվածությանը, ինչպես նա, որովհետև իրենք բազմիցս ասեմ շատ չկրկնվեմ, իրենք Ադրբեջանի հետ ունեցել են նախնական պայմանավորվածություններ տարիներ շարունակ, Զանգեզուրի Վիչանսկի հետ կապված, Ալիևը հենց դրա համար չգնաց արևմուտքի կարգավորման տարբերակին, միտումնավոր, որպեսզի հենց ռուս խաղաղապահները լինեն տարածաշրջանում, ոչ թե արևմտյան, դրա դիմաց նաև Ռուսաստանը խոստացել էր Զանգեզուրի Վիչանսկ Ալիևին, իրենց գործարքը չկայացավ մի բանի պատճառով, որտեղ Ռուսաստանը այսպես խցանվեց Ուկրաինայում, Ռուսաստանը սկսեց պարտվել, այսինքն այսպես ասած աշխարհ քաղաքական պարտությունը կարծես թե արդեն ինքը այսպես կրել է, թե համենայն դեպս տպավորությունն այնպեսին է, որ այն նպատակները, որ ինքը դրել էր Ուկրաինա ներխուժելուց առաջ, իշտ դա Կիևի ռեժիմի, Կիևի իշխանությունների, ասենք, հա, Կիևի իշխանությունների փոփոխությունները, որտեղ Կիևի ռեժիմը ստեցել իրենց նարատիվների բանի մեջ, իրենք են ասում, Կիևի իշխանություններին օրինական փոխելներ, և դրանով իսկ տարածել իր ազդեցությունը դեպի արևելյան Եվրոպա և նաև վերականգնել հետխորհրդային տարածքը ռուսական արդեն նոր կայսրության կազմում, թե ինչ անունով կլներ դա, դա արդեն երկրորդական հարց է, հա, և խորհրդային միություն 2-ը էին ասում, որ ես դες պայմանական են ասում, բայց պարզ է դրա տակ արդեն կարող են տալ և միութենական պետություններ, չգիտեմ, այսպեսի մի բան, բայց քանի որ Ռուսաստանը հենց առաջին ամսում արդեն պարտ դարձավ, որ ինքը այդ առումով նպատակ, այսինքն գլխավոր նպատակը ինչի համար ինքը սկսեց այդ պատերազմը, հա, իր ազդեցության մեծացումը, արևելյան Եվրոպայում ազդեցության մեծացումը, ՆԱՏՕ-ին ծնկի բերելը, արևմուտքին պառակտելը, ստիպել, որպեսզի արևմուտքը պայմանավորվածություններ ձեռք բերի Ռուսաստանի հետ և դրանով ընդունի Ռուսաստանի գերիշխանությունը և սահմանի Ռուսաստանի ազդեցության գոտին, հա, և այլն, և այլն, այդ ամենը տապալվեց, դրանից հետո գնաց արդեն երկարաժամկետ պատերազմ, որի հետևանքով Ռուսաստանն ու Ադրբեջանը չկարողացան ուժային և պարտադրողական տարբերակով Հայաստանին ստիպել տալ հարավը և զրկվել անկախությունից, պետականությունից, ինչի գլխավոր նպատակն են հենց իրենք ի սկզբանե ունեցելը։ Հիմա, քանի որ Ալիևը հասկանում է, որ ինքը խնդիր ունի իր հաղթանակը դիվանագիտորեն վավերացնելու միջազգային հանրության շրջանում, ինչը չկարողացավ անել Հայաստանը 90-ականներին, մենք բոլորս կարծում դրա ականատեսը եղանք, հա, Ալիևը հասկանում է, որ եթե ինքը արևմուտքի հետ չգնա համագործակցության, ինքը երբեք չի կարողանալու այդ տարբերակը, այսինքն որևէ հաղթանակ մարտադաշտում, որևէ հաղթանակ ինքը չի կարողանալու վավերացնել, ինքը դա փայլուն հասկանում է, որտեղ հաղթանակներ վավերացնողը միջազգային հանրության շրջանում, դուք բոլորը հասկանում եք, որ հավաքական արևմուտքն է, այսինքն Միացյալ Նահանգների գլխավորությունը, եթե արևմտյան գլխավոր երկրները չցանկացան, որևէ հաղթանակ որևիցե կերպով դու չես կարող մակում անցկացնես, կամ չգիտեմ, միջազգային հանրությանների ինչ-որ հստակ այդ ամրագրել այդ հաղթանակը չես կարող, և Ալիևը հասկանում է, որ ինքը այսպես շարունակելով դա չինի միջազգային փակելի միջայլով բավականին լուրջ հետևանքներ կարող է ունենալ Ադրբեջանի համար, նաև դա կարելի ասել այսպես ծայրահեղ քայլ էր, որ նրանք դիմեցին, օգտելով Հայաստանի շանտաժի ենթարկել, այդ քայլն էլ կարծես թե չի անցնում, հետևաբար Ռուսաստանը և բացի դրանից, տեսեք, ահության պայմանագրի Արադ Միրզոյանը Գերմանիայում ասել, որ իրենք Ադրբեջանի ստացել են պատասխան, իրենք աշխատում են, բանակցությունները շարունակում են, և այստեղ նաև դիտորդների ուղարկումը Հայաստան հանգեցնում է նրան, որ Ռուսաստանը զգում է, որ Ալիևը այսպես պարտադիր պայման չի դնում արդեն երակողմ ֆորմատով բանակցությունները։ Բայց եկեք հասկանանք, պարոն Չիբուխչյան, որ Մոսկվայում հայտարարել են, որ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում են նախապատրաստում։
Բնականաբար, դե Մոսկվան, գիտեք ինչ, հենց այդ հայտարարությունը նաև այս ամբողջ շղթայի տրամաբանական շարունակությունն է։ Ռուսաստանը պանիկայի մեջ է։ Նաև եթե դուք նկատեք նրանց արձագանքը, տեսնեք այս դիտորդների ու պայմաններում, ուղարկելու պայմաններում Հայաստան։ Ամեն ինչ իր տեղն է ընկնում, այսինքն Ռուսաստանը այս հստակ հայտարարությունները, պատկերացնու եք մի ամբողջ գերտերության, այսպես դեսպանը գնում է Ադրբեջանին բողոքվում է, ողոքում է Ադրբեջանում, որ Հայաստանը դիտորդները բերում։ Ինչու, որովհետև Ռուսաստանը ըստ էության մնաց միայնակ իր բողոքի մեջ, եւ եթե դուք նկատեցիք Ադրբեջանի արձագանքը, ի զարմանը շատերի, եվրոպական դիտորդների հետ կապված այդքան էլ սուր չէր։ Ի գիտություն ենք ընդունում, հենց այս տերմինով օգտագործեցին։ Ահա, դե ես էս ամեն ինչը մի քիչ գուցե բարդ եմ ներկայացնում շղթաները, կամ այսպես կարելի ասել, այսպես ոչ, այսպես ասած թերթականություն կամ ընդհանուր եմ ներկայացնում, բայց վերջնական գալիս ենք դրան։ Ինչու եմ ես ասում, որ Ադրբեջանը կարող է Ռուսաստանի հետ, այսպես Ռուսաստանին, այսպես ասած, դուրս մղել նաև գործընթացից, հա, ելնելով նաև իր վախերից, որովհետև Ադրբեջանը հույս ուներ, որ Ռուսաստանը կկարողանա քանդել այն աշխարհակարգը, որ գոյություն ունի, որովհետև եթե Ռուսաստան, դուք եթե ուշադիր նկատել եք, ինչին Ռուսաստանն ու իր գործակալները վայրահաչում Ալմատիի հռչակագրի հետ կապված, ընդ որում մեր ցավոք սրտի Հայաստանում է կան մարդիկ, որոնք այդ ջրաղացին լիարժեք ջուր են լցնում, առանց հասկանալու, որ Ալմատիի հռչակագիրը չճանաչելով մենք այսպես բացում ենք Պանդորայի արկղը, եւ դրանով իսկ տալիս ենք իրավունք ուժեղներին ուժի իրավունքով ստանալ իրենցը։ Դեսեք, եթե Հայաստանը լիներ գերտերություն կամ Իսրայելի պես պետություն, մենք կարող ենք մեզ թույլ տալ հիմա, ասենք մենք չենք ճանաչում միջազգային հանրությանը Ալմատի հռչակագիրը, մենք կարծում ենք, որ մեր սահմանները այլ են, չգիտեմ, կարող ենք ընդհուպ, չգիտեմ, բանը, Կիլիկիայի թագավորությունը պահանջել, բայց մենք դրա տերը պետք է կարողանանք լինել, ճիշտ է, որտեղ նման պայման առաջ քաշելուց մենք հասկանում ենք, որ մեր հակադիր ագրեսիա ենք ստանալու։ Այսինքն, եթե կան միջազգային կանոններ, եթե աշխարը ճանաչում է հետ խորհրդային տարածքները Ալմատի հռչակագրով, հա, Բելովեժյան պակտով եւ այլն եւ այլն, այսինքն դրանով Ռուսաստանը այսպես հիմա Ալմատի հռչակագիրը վարկաբեկելով եւ Պրահայի համաձայնագիրը, ինքը իր շահից ելնելով է խոսում, որտեվ չէ, որ ինքը հիմա որ Կրիմը գրավել է, Ուկրաինայում արդեն մի քանի շրջանկեղծ ռեֆերենդումով միացրել է իրեն, դա հենց այդ փաստաթղթերի խախտում է։ Բայց Ադրբեջանը հույս ուներ, որ Ռուսաստանը կկարողանա հաջողության հասնել Ուկրաինայում, եւ երբ որ ընդհանուր նոր կանոնների շուրջ կպայմանավորվեն Ռուսաստանն ու Արևմուտքը, նաեւ հետ խորհրդային տարածքում կլիներ մեծ վերաձևում, որի հետևանքով եւ ուկրաինական մի քանի տարածքներ կանցնեին օրենքով, հա, այսպես արդեն պայմանավորության շրջանակում Ռուսաստանին, եւ չգիտեմ, այդ Աբխազիան, Օսեթիան, Ղարաբաղում իրենք իրենց հարցերը կլուծեին, Մեղրին կտային Ադրբեջան, իսկ մեծ վերաձևում կլիներ։ Իսկ երբ որ Ալիևին տանում Արևմուտքը եւ նստացնում է Պրահայում, ասում է ճանաչի Ալմատիի հռչակագիրը, որը դուք ճանաչել եք 30 տարի առաջ, դրանով Արևմուտքը տալիս է պարզ հասկացնելու Ադրբեջանին, որ չես կարող դու ունենալ արտատարածքային այլ պետությունից պահանջներ։ Իդեպ Եվրախորհրդանի զեկույցը, պարոն Չիբուխչյան, երեկվա զեկույցը եւս այդ հիմքով կարևոր շեշտադրում ուներ, որ խաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի հետ պետք է երաշխավորի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինչի ամրագրումը եղավ Պրահայում։ Այո, եւ ավելին ասեմ ձեզ, եթե դուք նայեք վերցնեք միջազգային հորդորները Արցախի եւ Ստեփանակերտի եւ Բաքվի հետ բանակցություններում, ինչ շատերը մանիպուլյացնում են Ռուսաստանի հետ, դարձել պաստով եւ ասում են, որ Արևմուտքը հանձնել Ղարաբաղը։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, բոլոր այսպես կարևոր մեսիջներում գրվում է երկարաժամկետ բանակցային գործընթաց։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք երկարաժամկետ բառին։ Սա շատ կարևոր է, որովհետեւ ժամանակը մեզ համար դառնալու է այսպես ոսկու արժեքի ունենալու, եթե մենք լուրջ դաշնակիցներ ունենանք, բազմիցս էս մասին խոսել եմ։ Այսինքն, եզրակացնելով այս ամեն ինչից, Ռուսաստանին անհանգստացնում է Ալիևի դիրքորոշումը, թե ինչու Ադրբեջանը թույլ է տալիս այսպես հանգիստ, որպեսզի գան եվրոպական դիտորդներ, արդեն ֆրանսիական ժանդարմներից են խոսում, թե բա դա ռազմական իբր դիտորդական առաքելություն է։
Իդե ասել որ ես չեմ համարում ժանդարմներին որոշակի մեսիջ Ֆրանսիայի կողմից Հայաստանին սուտ կլինի։ Ուղղակի շատ ծավալվել է սպային չեմ ուզում, որովհետև նաև ճիշտ չեմ համարում այս իրավիճակում, բայց ուզում եմ ձեզ այսպես ձեր ուշադրությունը հրավիրել, որ սա ինչ որ մի process-ի սկիզբ է։ Չգիտեմ որքան կտևի այդ process-ը, բայց ժանդարմներին ֆրանսիական կարևոր չի ինչքանակությամբ Կարևոր չի, գուցե մի քանակ հայտարարվում է իրականությունը այլե լինելու, հա, այդ ամենը դնենք մի կողմ, բայց սա շատ կարևոր մի գործընթաց է, և եթե շատերին թվում է, թե Եվրոպան պարտավոր է մեր անվտանգությունը ապահովել, իսկ մենք պարտավոր չենք ոչ մի բանով Եվրոպային կամ Արևմուտքին, չարաչար սխալվում են, չէ՞ որ նույն վարչապետը փայլուն սա հասկանում է և իր ամանորյա ուղերձում ասեց մի շատ կարևոր նախադասություն, մեր ես չցիտեմ, որտեվ հստակ հիմա պարտարարտար չեմ իշը, բայց միտք այն էր, որ Հայաստանին ձեռք մեկնեցին այն պետությունները, որոնց հանդեպ Հայաստանը որևէ պարտավորություն չունի, հիմա Ռուսաստանը անհանգստացած է, այսինքն ավարտելով ձեր հարցի պատասխանը, Ռուսաստանը անհանգստացած է բացառապես Ադրբեջանի դիրքորոշմամբ, այդ թե ինչու Լավրովը այդ օկուպացված շրջանների մասին հայտարարություն արեց, ընդ որում իրենք իսկ իրենց հակասելով, որովհետև եթե դու համարում ես, որ այդ 7 շրջանները օկուպացված են եղել, այդ դեպքում ուրեմն դու ինքդ ընդունում ես Ալմատիի հռչակագիրը, դու ինքդ ընդունում ես Բելովեժյան պակտը, ու դա նշանակում է, որ դու, եթե այդ տրամաբանությունն ես կիրառում, ուրեմն դու նաև ընդունում ես, որ դու Ուկրաինայում ես տարածքները օկուպացրել։ Պարոն Չեբուխչյան, ճիշտ է, մեր ժամանակը սպառվում է, բայց շատ մի կարևոր հարցի էլ անդրադառնանք և ամփոփենք։ Մենք խոսեցինք Բաքվում ՌԴ դեսպանի հայտարարության մասին, որին հաջորդեց նաև Իրանում, Հայաստանում Իրանի դեսպանի բավական ուշագրավ հայտարարությունը։ Իհարկե հասկանալի էր, որ այն ուղղված էր նաև այդ թվում Ադրբեջանին կամ հենց Ադրբեջանին, բայց արդյոք Ռուսաստանին ևս մեսիջներ ուղղված չէին Իրանի դեսպանի այս հայտարարություններից, և մի հետաքրքիր արձանագրում, որ Իրանը չնայած մի շարք հակասություններին Արևմուտքի հետ, այս փուլում համենայն դեպս կարելի ասել, որ շահերի համընկնում կա։ Տեսեք, շահերի համընկնում կա միջանցքի հարցով և միշտ եղել է, որը համընկնել է կարմիր գիծ։ Ես ուրախ եմ, որ Իրանի դեսպանը նման հայտարարություն արեց, որտեղ կրկին 5-րդ շարասյունը ասպարեզ էր նետել, թե բա, քանի որ Իրանը միշտ վերջին շրջանում հայտարարություններ էր անում վեկտորի հետ կապված Հայաստանի փոփոխության մտահոգիչ, շատ կարևոր է, որպեսի, բացի այդ մտահոգիչ հայտարարություններից, միշտ էլ ես շեշտել եմ, որ Իրանի ու Հայաստանի շահերը և Արևմուտքի միջանցքի հարցով համընկնում են։ Իրանը մի բան է հասկանում, ինքը նժարի վրա է դնում, եթե այդ միջանցքը վերցնեն հիմա, հաջողվի վերցնել, Իրանը կորցնում է հետագայում բոլոր հնարավորությունները իր ազդեցությունը մեծացնել և տնտեսական հնարավորությունները մեծացնել մեր տարածաշրջանի միջոցով, իսկ ինչի համար են կառուցվում հյուսիս հարավը, ինչի համար է այդքան տարի խոսվում այդ իրանական վաղը մյուսուրը կամ մի լավոր իրանական էներգակիրների արտահանումը տարածաշրջանով, այսինքն Իրանի դռները փակվելու են և Իրանը երբեք չի լինելու այլևս ինքնուրույն խաղացող տարածաշրջանում և ինքը ստիպած է լինելու ենթարկվել Թուրքիայի և Ռուսաստանի կանոններին։ Հենց այդ պատճառով, որպեսզի Իրանը իր ինքնուրույնությունն ու դերը ունենա տարածաշրջանում, ինքը երբեք թույլ չի տալու այդ միջանցքը, բայց մենք տեսնում ենք, որ ելնելով աշխարհքաղաքական զարգացումներից, Իրանը չի կարող միայնակ գնալ բոլոր այդ պետությունների դեմ։ Հետաբար Իրանը շատ պարզ հասկացրեց, որ եթե իր նպատակները Արևմուտքի հետ համընկնում են, և եթե դա բերելու է, որ միջանցքը պահպանվի, թե Արևմուտքը օգնելու է խաղաղությանը, իրենք դեմ չեն։ Եվ սա ապտակ էր այն, այսպես, կլիենտուրային ռուսական, որոնք վերջին հանգամանքը, այսպես որ էլ չգիտեն ինչ ասեն, դիտորդների հետ կապված, ասում են այ Իրանը դեմ կլինի։ Այո, ասում են Հայաստանը տղա է բերում տարածաշրջան Իրանի և Ռուսաստանի դեմ, հենց այդպես։ Այո։ Եվ այդ հարցի պատասխանը տրվեց և այդ շահարկումները, ես հիմա հասկանում եմ, որ իրանք հիմա կտան որոշակի դաթար, որտեղ թարմ է հայտարարությունը, բայց խոսքս հիշեք, մեկ ամիս, ամիսու կես, գուցե ավելի շուտ հետո, այդ կլիենտուրան նորից շարունակելու է շահարկել Իրանի թեման, մտածելով, որ մոռացանք Իրանի դեսպանի
Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն Չիբուխչյան, մեր դիտողներին ես հիշեցնեմ, Միացյալ Նահանգներից մեզ էր միացել վելուցաբան Արմեն Չիբուխչյանը։ Իսկ մենք շարունակում ենք իրադարձություններին հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում։